Մեր սիրելի կանայք եւ աղջիկներ, ջերմորեն շնորհավորում ենք ձեզ մարտի 8-ի կանանց միջազգային տոնի կապակցությամբ։ Մաղթում ենք ձեզ անսպարտ սեր եւ երջանկություն, չէ՞ որ դրանք են ամենակարևորը կյանքում։ Թող երջանկությունը միշտ ապրի ձեր սրտերում, կանացի հմայքունը գրավչությունը միշտ ձեր ուղեկիցը լինեն։ Դե իսկ VLB-ում սպասում ենք ձեզ ջերմությամբ եւ ծաղիկներով։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր մարտի 8-ը։ Բարև ձեզ։ Thank you. Իսկ քեշբեքերը, մեծ սեղջերը և նվերները սպասում են ձեզ։